Դատարանը հրապարակում է կայացված որոշման ներածական եւ եզրափակիչ մասերը, որոշման ամբողջ տեքստը օրենքով սահմանված ժամկետում կդրամադրվի բարոյթի հանրային եւ մասնավոր մասնակիցների։ Որոշում որպես խափանի միջոց կիրառված կալանքը վերացնելու, փոփոխելու դրա ժամկետը երկարաձգելու հարցը քննության առնելու մասին։ 2 նոյեմբերի 2023 թվական քաղաք Երևան։ Երևան քաղաքի առաջին հայցյանի ընդհանուր ժողովասության քերիական դատարանը նախագահության դատավոր Մելքոնյանի, քարտուղարությամբ Մանասյանի, մասնակցությամբ հանրային մեղադրող Բեգլարյանի, պաշտպաններ Վ Հովանեսյանի եւ Վ Գևորգյանի, մեղադրյալ Գարիկ Գալեյանի դրանված դատական նիստում քննության առնելով որպես խափանման միջոց կիրառված կալանքը փոփոխելու, այլ խափանման միջոց կիրառելու եւ կալանքի ժամկետը երկարաձգելու վերաբերյալ հարցը որոշեց թիվ ԵԴՄ 1660 կոտորակ 01 կոտորակ 23 վարույթով մեղադրյալ Գարիկ Մեխակի Գալեյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանքը վերացնել։ Գարիկ Մեխակի Գալեյանի նկատմամբ խափանման միջոց կիրառել այլընտրանքային խափանման միջոցներ տնային կալանքի 2 ամիս ժամանակով համակցված այլընտրանքային խափանման միջոց գրավով, գրավի չափը սահմանվել 2 000 000 հ դրամով։ Գրավի գումարը ենթակայ վճարման Երևան քաղաքի առաջին հատյան ընդհանուր ժողովության դատարանի արտաբյուջետային 90001-32-98-014 դեպոզիտ աշխում։ Մեղադրյալ Գարիկ Մեխակի Գալեյանին անապահ ազատարձակել դատական ըստերի բաղադրությունը։ Մեղադրյալ Գարիկ Մեխակի Գալեյանին պարտավորեցնել 2023 թվականի նոյեմբերի 2-ից չլքել իր բնակության տարածքը քաղաք Երևան Արգության փողոց 40 շենքի 44 բնակարան հասցեն, նույն ժամանակահատվածում այդ վայրում չհյուրընկալել այլ անձանց, բացառությամբ պաշտպաններ Վահան Հովանեսյանի արտոնագիր 1466 և Վահան Գևորգյանի արտոնագիր 2977 և Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսդրույթի 6-րդ հոդվածի 1-ին մասի 55-րդ կետով սահմանված մերձավոր ազգականների չօգտվել հաղորդակցության այլ ձևերից, այդ թվում չունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություններ, այդ թվում փոստային առաքության առաքանուց, բացառությամբ բժշկական օգնության, իրավապահ մարմիններ կամ արտակարգ իրավիճակներում քրկարար ծառայություն կանչելու, ինչպես նաև վերահսկողություն իրականացնող մարմինի հետ կապ հաստատելու դեպքերի։ Որոշման կատարումը հանձնել ՀՀ պրոպոզիցիոն ծառայության համապատասխան ստորաբաժանմանը եւ հանձնել որոշման պատճենը։ Որոշման պատճենը դրամադրել վարույթի հանրային եւ մասնավոր մասնակիցներին։ Որոշումը հատուկ վերանայման կարգով կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան դատական ակտ ստանալու օրվանից 10-ը ժամկետում։ Դատավոր Մասիս Մելքոնյան։